Ընտրություններն ավարտված են, արդյունքներն ամփոփված, ինչ կարող է անել խորհրդարանն այս կազմով, որակով բարձրացես թեման տեղավորում կքննարկեմ քաղաքագետ վերլուծաբան Արեգ Քոչինյանի հետ։ Բարձրացես, պարոն Քոչինյան, շնորհակալություն իմ հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Եվ այսպես ընտրություններն արդեն ամփոփված են, արդյունքները, եւ խորհրդարանում 8-րդ գումարման ազգային ժողովում ներկայացված կլինի 3 քաղաքական ուժ, ընդ որում 3-րդը իրավունքի ուժով, նախ ընտրությունների մասին։ Սպասելի է ձեզ համար այս արդյունքը։ Գիտեք, ընթացքում բավականին սպասելի դարձավ, երբ ակնհայտ դարձավ, որ մենք նորից մոտեցանք նույն վատ ընտրությանը, այսինքն ներկայի եւ նախկինի միջև ընտրությանը, երբ պարզ դարձավ, որ հասարակությունը ընտրելու է վախերով, այլ ոչ հույսերով, այդտեղից բավականին հասկանալի էր, որ մենք ունենալու ենք այո հենց այս որակի եւ հենց այս հարաբերակցության խորհրդարանը։ Ու գիտեք, դրանում վախը ի՞նչն էր, նախկինների հնարավոր վերադարձը։ Այո, ու գիտեք, նախկինների գործողությունները ոչ միայն որևէ կերպ չկանխարգելեցին այս ամեն ինչի այս ձևակերպումը, այլ նաև նպաստեցին։ Օրինակի համար Գելոփի վերջին 2 օր առաջ ոնց որ ընդունեցին վերջին հարցման արդյունքները, որ հրապարակվեցին, դա շատ մարդկանց վախեցրեց եւ շատ մարդկանց, որոնք որ չէին ուզում օրինակի համար ոչ Փաշյանին, ոչ Քոչարին քվեարկել իրենց ձայնը տային, հա, ստիպած գրացին Փաշյանին ընտրեցին։ Նույնիսկ վերջին օրվա իրենց ցույցը, որը որ ավելի մեծ էր, քան Փաշյանի ցույցը, նույնպես բավականին շատ մարդկանց համոզեց ընտրելու Փաշյանին։ Ասելիքս որն է, երկու կողմերն էլ իրենց դերը խաղացին, որպեսզի ընտրությունը լինի այո գործող իշխանությունների եւ նախկինների միջեւ։ Եվ հասարակությունը ստեղության իր քվեն տվեց այդ հարաբերակցության մեջ, այդ տարբերակի մեջ հասարակությունը քվեն տվեց գործող իշխանություններին։ Խորհրդարան չանցան ուժեր, որոնք նախկինում ներկայացված են եղել խոսքը Բարգավաճ Հայաստանի եւ Լուսավոր Հայաստանի մասին, այսինքն դարձյալ բևեռացումներ, հա, հիմնական գլխավոր պատճառը։ Գիտեք, նախ ինձ համար ավելի այսպես մտահոգիչ է, որ խորհրդարան չանցան աջ ուժերը։ Եթե աջ ուժերը իրենց մեջ բավականաչափ կամք եւ իմաստություն գտնեին գնալու միասնական ճակատով, դա Բաբաջանյան, Շիրինյան, Արամ Սարգսյան, Նորիկյան, այսինքն աջ տրամաբանության մեջ գործող ուժերն են, հիմնական նոր ստեղծված ուժերը, ոչ բացառություններով, ուրեմն եթե իրենք գնային միասնական ճակատով, միասնական ցուցակով գնան, ապա միանշանակ է, որ իրենք կանցնեն եւ ոչ թե ուրեմն պատիվ ունեն դաշինքը, հա։ Ինձ համար ամենամտահոգիչ իրականում էս էր, որ իրենք չանցան։ Իսկ այն, որ Լուսավոր Հայաստանը չի անցնելու, դա իստիմա դա ակնհայտ է, եւ այն, որ Ծառուկյանը չի անցնելու, եթե երկու այս դաշինքները նախկին նախագաների լինելու պարագայում, նույնպես քիչ թե շատ հասկանալի էր։ Գիտեք, ընդհանրապես այս առումով բավականին տրամաբանական հաշվետվողականության ուրեմն փուլ մենք մոտ գործեցինք, եւ որ երկու խորհրդարանական խմբակցությունները, որոնք որ այս ընթացքում չեն բավարարել ուրեմն իրենց աշխատանքով իրենց քվեարկողներին, այսինքն գիտեք, դա կարող է լինել եւ պրոիշխանական եւ օպոզիցիոն ուրեմն տրամադրությամբ քվեարկող ուրեմն հատվածը, բայց երկու տրամաբանությունն ուրեմն չի բավարարվել եւ այդ երկու ուժերը չեն անցել խորհուրդ։ Այնուամենայնիվ քաղաքացական պայմանագիրը ստացել է ձայների մեծամասնություն եւ խորհրդարանում ունի 71 մանդատ։ Ընդդիմությունը կարող է լինել հակակշռող։ Նայած ինչ ընդդիմության մասին է խոսքը, եթե մենք խոսում ենք հենց խորհրդարանի մասին, այո, խոսքը մենք հենց խորհրդարանի մասին, ապա ոչ, չի կարող, եւ չի կարող մի շարք պատճառներով, որովհետեւ այն ուժերը, որոնք որ անցել են խորհրդան, դրանք քաղաքական ուժեր չեն։ Ես նկատում եմ ընդդիմության տեսանկյունից, հա, այսինքն պատիվ ունեմ դաշինք եւ Հայաստան դաշինքը, դրանք ին գնահատմամբ քաղաքական ուժեր չեն։ Դրանք չեն ստեղծվել քաղաքական նպատակներից են նրանք, դրանք ստեղծվել են մի դեպքում արդատությունից խուսափելու նպատակով, մյուս դեպքում անձնական վրեժից ելնելով, մյուս դեպքում ռևանշիզմից ելնելով եւ այլն եւ այլն։ Դրանք իրենք իրենց արչեւ չեն դնում քաղաքական նպատակներ։ 1. Երկրորդը, գիտեք, ես մտահոգությունն ունեմ, որ այն մշակույթը, այն խոսույթը, որը մենք ունենք փողոցում, այդ կապիտուլյանտ բանակթարանող կապիտուլանտը դու ես, գողը դու ես, այդ գող փիսո քաչալշուն այս խոսույթը, հիմա ուղղակի գնալու է մտնի խորհրդարան։ Եվ այն ռեֆորմները, այն փոփոխությունները, որոնց կարիք այսօր Հայաստանը օդ ու ջրի պես սուղակի ունի, հա, դրանք ուղղակի դեռ չեն գտնելու, որովհետև դրան չի հասնելու։ Այսինքն մենք բովանդակային քննարկումների խնդիրների լուծման ականատես չենք լինելու։ Ոչ, այս խորհրդանը չի տալու այդ հնարավորությունը, այս խորհրդանը չի ուննալու այդ որակը։ Սա ինքնին ենթադրում է, որ նաև երկար կյանք չի ունենա։ Այո, իմ կանխատեսմամբ մենք այս խորհրդարանը նույնպես ուրեմն իր բնականոն ընթացքով չի ընթանալու, եւ մենք նույնիսկ
մեկ կամ երկու տարի հետո գնալու են կարտարիտ խորհրդարանական ընտրություններին։ Ընդդիմությունը բայց ասել է, որ վիճարկելու է արդյունքները սահմանադրական դատարանում, սա կարող է որոշակի առումով փոփոխություններ մտցնել։ Գիտեք, դա եւս մեկ անգամ ապացուցում է, որ այն ուժերը, որոնք հիմա իրենց դիրքավորում են որպես ընդդիմություն, իրենց ցեղությամ քաղաքական չեն եւ պետականակենտրոն էլ չեն, որովհետեւ էս եկեք անկեղծ խոսանք, էլ էս ընտրությունները ընդդիմություններ չեն, որոնց արդյունքները պետք է վիճարկել սահմանադրական Real որևէ ազդեցություն ունենալ այս ընտրությունների արդյունքների վրա ու դա ըստ էության բոլոր ուժային կենտրոնները համաշխարհային ընդունել են եւ իրենց վերաբերմունքը այս ընտրությունների արդյունքներին արդեն արտահայտել են, հա։ Այստեղ խնդիրը ընդհանրապես մի քանի օր ավել ուրեմն ձգելն է կամ այն ուժեղ տղամարդու ֆիգուրը, որը որ այդ դաշինքներից մեկի ղեկավարը ստանձնել է, ինչեվեր ստանդարտն է, որ ինքը ինչեվեր կռվում է, voin է, հա, այսպես ասած։ Ինչ վերաբերվում է ուրեմն համադրական դատարանին, ապա ես անկեղծ ասեմ, ես չեմ բացառում, որ համադրական դատարանը կգնա արկածախնդրության եւ ինչ որ որոշում կայացնի, որը որ այսպես ռոմբի էֆեկտ կունենա։ Ամեն դեպքում նախադեպ ունեցել են։ Այո։ Բայց համադրական դատարանը դականի բացառապես այն դեպքում, եթե ինքը ունենա հստակ քաղաքական բեքինգ, հստակ քաղաքական մեջք ունենա իր հետևում, իսկ ունի ձեր կարծիքով այդ հստակ քաղաքական մեջքն էլ իր հերթին հնարավոր է միայն արտաքին որևէ ուժային կենտրոնի աջակցության պարագայում, որտեղ Հայաստանում, այսպես ասենք, հա, բոլոր նախկինում այսպես հզոր եւ կայացած քաղաքական ուժերը անքան են մաշվել, որ առանց հզոր արտաքին ուրեմն աջակցության իրենք չեն կարողանա համադրական դատարանի ռումբ պայթեցնել, այսպես ասենք։ Իսկ ես այս պայթյամ չեմ տեսնում որևէ ուժային կենտրոն, որը որ կցանկանա Հայաստանի ներքաղաքական դաշտում ռումբ պայթեցնել։ Տեսեք, շատերի համար ամեն դեպքում կանխատեսելի չէր այս ընտրությունները, անկանխատեսելի այն առումով, որ 3 տարվա ընթացքում Հայաստանում եւ նաեւ Արցախում ստեղծված իրավիճակը, պատերազմը, կորոնա իրավիճակը, տնտեսությունը, սևերի սպիտակների բաժանումը եւ այլն ըստ էության կարող է վերջ դնել այս իշխանությանը քաղաքական գործունեության առումով, բայց այդպես չեղավ։ Արդյոք միայն վախն էր, որ նախկինները կարող էին վերադառնալ, դարձավ պատճառ, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը վերարտադրվի։ Այո։ Գիտեք, որևէ այլ պարագայում, քան Ռոբերտ Քոչյանի հետ մրցակցությունը, վարչապետը այսքան տոկոս իշխող թիմը, այսքան մեծ, ուրեմն, աջակցություն չէր հավաքի։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը պետք է շնորհակալություն հայտնի Ռոբերտ Քոչյանին։ Եվ հակառակը Քոչարյանն էլ որևէ պարագայում այսքան ձեն չէր հավաքի, եթե իր հակառակորդը չլիներ Փաշինյանը։ Հասկանում եք, այս երկու քաղաքական գործիչները խաղացին են խաղը, որը որ եւ մի կողմին ամբողջությամբ ձեր տալիս եւ մյուս կողմին, որովհետեւ միմյայն ուրեմն իրենց անձերով բացառելով իրենց կընտրեին, հասկանում եք։ Այսինքն անցյունքում ենք ունեցանք իրավիճակ, որից շահեց իշխող թիմը, որից շահեց Քոչարյանը եւ նրա թիմը, բայց որից տուժեց Հայաստանը։ Որովհետև մենք, որովհետև մեր հասարակությունը ստիպված եղավ անել ոչ թե իր ցանկությունների, իր խղճի ընտրություն, այլ վախի ընտրություն։ Եվ այո, ես պնդում եմ, որ եւ Նիկոլ Փաշինյանի համար է լավագույն հակառակորդ Ռոբերտ Քոչյանը, եւ Ռոբերտ Քոչյանի համար է լավագույն հակառակորդ Նիկոլ Փաշինյանը։ Այս երկու հակառակորդների պարագայում էր, որ իրենք կհավաքեին այն ձների քանակությունը, որ իրենք հավաքել են։ Տեսեք, ընտրություններից հետո Նիկոլ Փաշինյանը, երբ որ Հանրապետության հրապարակում հրավիրել էր հանրահավաք, քաղաքական կոնսուլտացիաների, այսպես ասենք, մեկնարկի մասին խոսեց, դրանից հետո մենք տեսանք, որ ընտրությունների անցողիկ շեմը չհաղթարած քաղաքական ուժերը հերթով արժանանում էին Փաշինյանի ընդունելությանը։ Ինչ սպասել այդ հանդիպումներից, որովհետև բացի այն, որ Նիկոլ Փաշինյանը ափսոսում ու զարմանք էր հայտնում, որ այս կամ այն քաղաքական ուժը չի եղել խորհրդարանում ներկայացված, չի եղել որովհետև բովանդակային քննարկում, չի եղել, այսինքն կամ փակ է կամ առհասարակ չի եղել։ Այո, ձեր մոտեցումը ճիշտ է, կամ որևէ բովանդակային քննարկում չկա, կամ բովանդակային քննարկում կա, որը փակ է, այդ փակ բովանդակային քննարկումը կարող է ինչ որ փուլում բերել որոշ քաղաքական ուժերի ներգրավվածություն նոր կազմավորվելի կառավարության մեջ։ Բայց դուք ես վստահ եմ, որ ներողություն կհիշեք, երբ օրինակ Սերժ Սարգսյանն էր Բաղրամյան 26-ում նույն ձևաչափով ընդունելություններ կազմակերպում, Նիկոլ Փաշինյանը նրանց անվանում էր Սերժի հաճախորդներ։ Այո, անվանում էր։ Ես չեմ կարող կանխատեսում անել, արդյոք ուրեմն այդ ուժերը, որոնք որ հանդիպել են վարչապետի պաշտոնակատարի հետ, ապագա ձևավորվելի կառավարությունում որևէ պաշտոն կամ որևէ դիրք կզբաղեցնեն, թե չէ, ընդհանրապես այդ բանակցությունները սպայությամ կան, թե չէ,
բայց վարչապետի պաշտոնակատարի տեսանկյունից դա կարող է լինել տեղին քայլ, դա կարող է լինել տեղին քայլ առումով, որ այն ուրեմն գիտեք, այսպես ծարահեղ, այն բևեռացված միջավայրը, որում որ այսօր հասարակությունը գտնվում է, դա իր կողմից կլինի այսպես քայլ, ինչքան էլ որ դա սիմվոլիկ կլինի էստեության, բայց էստեության գոնե մի սիմվոլիկ քայլ կլինի այդ բևեռացվածությունը հաղթահարելու և ինչ-որ քանակությամբ դաշնակիցներ ձեռք բերելու, որտեղ էստեության իր ղեկավար ազգուսակցությունը այսօր միայնակ է. Ну, մի այնակ է քաղաքական դաշտի շրջանակներում, թե չէ, դա հիմա մեծամասնությունը վերցրել են։ Քաղաքական ճգնաժամը հաղթահարված է, թե չէ։ Գիտեք, քաղաքական ճգնաժամը կարող ենք ասել, որ այս փուլում հաղթահարված կլինի միայն կառավարության ձևավորումից հետո, երբ որ կլինի ազգային ժողովի անդրանիկ նիստը, ՍԴ-ն որևէ պայթուցիկ այսպես որոշում չի ընդունի և խորհրդարանը կձևավորի կառավարություն, դա այստեղ մենք ասենք, որ այս փուլը հաղթահարված է, բայց այստեղ մի շատ կարևոր բան կա, պատճառը, որից որ առաջացել էր այդ ներքաղաքական ճգնաժամը, այսինքն Արցախյան հիմնահարցը եւ Արցախյան հիմնահարցի պոստպատերազմյան եւ պոստպատերազմյան զարգացումները որևէտեղ չեն կորել, դրանք կան եւ շարունակվելու են, այսինքն անգամ եթե մենք հիմա սիմպտոմները վերացնենք, այդ սիմպտոմները առաջացրած խնդիրը ոչ միտեղ չի կորել եւ շարունակելու է ուրեմն գոյություն ունենալ, եւ եթե այնտեղ լինեն զարգացումներ, որոնք որ չեն ելնի Հայաստանի Հանրապետության կամ հայ ժողովրդի կենսական շահերից կամ որոնք ցավագին կընդունվեն մեր հասարակության կողմից, հնարավոր է նոր սրացումներ եւ հնարավոր է նոր ճգնաժամեր առաջանան։ Խնդիրը նաեւ կառավարության կազմից է, չէ՞, նաեւ մեծամասամբ կախված, որտեղ գիտեք Նիկոլ Փաշինյանի թիմը մեծապես քննադատվեց, որ ըստ էության կոմպետենտ անձանց չի նշանակում պաշտոնների, ինչ արդյոք վերլուծելով տեղի ունեցող զարգացումները, դուք կարծում եք կառավարությունում, նկատի ունեմ կոնկրետ Նիկոլ Փաշինյանը, դասեր քաղել է այս ամենից։ Այն որ վարչապետի պաշտոնակատարի կադրային քաղաքականությունը եղել է իր Ակիլեսյան գարշապարը, ինձ թվում է արդեն բոլորն են ֆիքսել, հա, եւ իր կողմնակիցները եւ հակառակորդները, բայց ես մտավախություն ունեմ, որ իշխող թիմը եւ վարչապետի պաշտոնակատարը անձամբ որևէ հետեւություններ տեղի ունեցածից չեն անելու եւ իրենք համարում են, որ իրենք ամենից ճիշտ են արել ու նույն ոգով շարունակելու են։ Այսինքն դարձյալ պաշտոնների նշանակվելու են մարդիկ, որոնք դպրոցը կամ ավարտել են կամ չեն ավարտել եւ քաղաքական գործունեությունը օրինակ սկսել են կամ նախարարից կամ փոխնախարարից։ Կրթական ցենզի եւ իրենց կարիերայի վերաբերյալ ձեռնպահ կմնամ որևէ մեկնաբանություն տալուց, բայց այն որ ինչպես ասացի, մտավախություն ունեմ, որ այն վատ կադրային քաղաքականությունը, որը ըստ էության հիմնված է ոչ թե մարդկանց գիտելիքների, արժանինքների, անձնական ճանապարհի, այլ անձնական հավատարմության, ես նույնիսկ կնշեի թվացյալ անձնական հավատարմության վրա, այո, ես մտավախություն ունեմ, որ այդ նույն ցավալի տենդենսը շարունակվելու է։ Նիկոլ Փաշինյանն ասում է, որ ժողովուրդն իրեն պողպատե մանդատ է հանձնել եւ կադրային ջարդ են իրականացնելու։ Երեկ դա վերահաստատեց նաեւ անվտանգության խորհրդի քարտուղարը, սա տեղավորվում է իրավական պետության, հա, կոնտեքստում։ Դե գիտեք, հարաբերս փոփոխություններ, այնտեղ բարանդրանին Արմեն Գրիգորյանն ասում է, այո, մենք խոստացել ենք կադրային ճարտ եւ կադրային ճարտ իրականացնել։ Բառընտրանին իշխանությունների համար, մանավանդ այս ճգնաժամային փուլում, այս պայթունավտանգ փուլում իշխանությունների համար ըստ իս մի քիչ կիրառելի չէ, ես օրինակ այդ բառընտրանին չէի կիրառի, բայց այն որ մեր հասարակությունը, մեր պետությունը ունի ռադիկալ փոփոխությունների կարիք, ինձ թվում է դա ակնհայտ է, բայց այստեղ եւս ցույց տվեք կասկած հայտնել, ես խիստ կասկածում եմ, որ այս իշխանությունները ի վիճակի են պողպատե մանդատ կիրառելու եւ կադրային ճարտ կազմակերպելու։ Ինչու՞։ Իրենց կամային հատկանիշներից ելնելով, իրենց կադրային հատկանիշներից ելնելով, իրենց ինտելեկտուալ հատկանիշներից ելնելով, ես անգամ եթե իրենք այդ մանդատը պահանջել են եւ ըստ էության ստացել են հասարակությունից, ես կասկածում եմ դրա իրագործման տեխնիկայի վրա։ Պարոն Քոչինյան, կա արդյոք լարվածություն կամ գոնե կուլիսներից դուրս կենտրոնական իշխանության եւ Երևանի քաղաքային իշխանության, կոնկրետ Հայկ Մարությանի միջեւ ինչ տպավորություն ստացայք Արայիկ Հարությունյանի, այսպես ասենք, հրապարակային կշտամբանկից ուղված Հայկ Մարությանին։ Գիտեք, դժվարն է ասել իրենց մեջ ինչ-որ այնպես անձնական դարում կա կամ որևէ խնդիր ինչ-որ անձնական փուլում կա, թե չէ, դա ինձ չի հետաքրքրում, բայց այն որ քաղաքային իշխանությունները
Mișac bare pohumner vor vor ca ca niște plana vor ca mișar gorți huțiuneri vor vor ca ca niște hanuțiră uzumen dimet bați cașcan învață nu înți dragan vă și car ca vorm neră vor pe pohuțian bandare nespe să sați cheuna ca niște hanuțian zărcume. Da, când haite, e ai vor da ca ca niște hanuțiuneri meci arăciat cele vor așa și frustrația, dar nu pe sa când haite. Ima este amenin cinci ofi că hangut să luți fi, că hangut să luți fi nici o compromis ofte, că hangut să luți fi conflicti, horați mamp. Asume acnere va ajacțiun ce haiten ca cația ca paimana din aici când ci șergel marzerum, Yerevanum, evci gorațel apaca ca. Ես չեմ կարծում կարի կար այ քարությունի ասասները մեկնաբանելու։ Չէ, ես նկատում եմ խնդիրը, դուք կարծում եք, որ կազատվի իշխանությունը այն անձանցից, ովքեր լինելով իրենց թիմակիցները, չես դատարել իրենց։ Չի բացառվում։ Արտահերթ ընտրությունների հավանականություն տեսնում եք։ Եթե, ինչպես նշեցի, եթե կոնֆլիկտը որ կա ըստ էության, ու այդ կոնֆլիկտը բացատրեցի ինչ հետ է կապված, հա, աշխատանքային կոնֆլիկտ է դա ըստ էության։ Աշխատանքային չի, քաղաքական ըստ էության ավելի շատ։ Ես տեսեք, իմ մտածումը որն է, քաղաքային իշխանությունները ունեն որոշակի ֆրուստրացիա, եւ այդ ֆրուստրացիան գուցեև արտահայտելն է ընտրությունների իրենց մասնակցության ցածր ներգրավվածությամբ, հա, բայց այդ ֆրուստրացիան արդյունք է որոշակի ուրեմն գործընթացներում քաղաքային իշխանությունը աջակցություն չցուցաբերելու։ Հա, հիմա եթե այդ աշխատանքային մտնոլորտը չի վերականգնվում, ապա ես չեմ բացառում, որ այո, հնարավոր է, որ կոնֆլիկտի սրացում լինի եւ լինեն նոր ընտրություններ կամ լինի նշանակ, այնտեղ չգիտեմ, ավականին իրավունք ունի նոր քաղաքապետ ընտրելու, անվստահություն հայտնի եւ ի կազմից նոր քաղաքապետ ընտրեսքն, հնարավոր է սրացում լինի, եթե չգնան այդ ուրեմն արկա բավանդակային խնդրի լուծմանը։ Անդրադառնանք նաեւ ցուցակից դուրս մնացած անձանց, քաղաքացիական պայմանագրի Տիգրան Ավինյան, Սասուն Միքայելյան, ձեր կարծիքով ինչը կարող է դառնալ պատճառը, որ նրանք չլինեին։ Դա ստեղ երկու տարբերակ կա ըստ էության, Ավինյան ասեցիք եւ Եգոր Թոմ ասեցիք, Սասուն Միքայելյան։ Սասուն Միքայելյանը պատ չեմ կարող ասել, այդտեղ ճիշտ ասած որևէ տեղեկություն նույնիսկ հարաբերական, հա, որևէ բան ոնց որ թե չի խոսացվի այդ թեմայով, թե ինքը ինչու չկարծուցակում, թե պետք կարծեմ ինքը հայտարարություն արեց։ Ինչ վերաբերում է Ավինյանին, այստեղ երկու տարբերակ կա, կամ ուրեմն թիմից որևէ մեկը պետք էր մնար, որ դուրս քաղաքական այս քարոզարշավից, այս մրցարշավից, որպեսզի երկրում գործեր, այսպես ասած, ամբողջությամբ չկանգնեն եւ որևէ կոորդինացիա լիներ պետական ինստիտուտների։ Եվ երկրորդ տարբերակը չի բացառվում, որ կա նաև այնտեղ որոշակի ուրեմն կոնֆլիկտներ, չի բացառվում, որ այդ կոնֆլիկտերն էլ ինչպես եւ քաղաքապետի պարագայում, հա, դրանք կամ կլուծվեն, կամ կգնա ավելի խորը սրացման ու կգնա պաշտոնակությունների։ Տեսեք, շատերը նաև հետընտրական զարգացումներ էին կանխատեսում, ունդ որում երկու պարագայում, ասում են, եթե Նիկոլ Փաշինյանը ընտրվի, ունդի մադրիների այս դեպքում օրինակ Հայաստան Դաշնքի ներկայացուցիչներն էին դուրս գալու փողոց, եթե Ռոբերտ Քոչայրյանը ընտրվեր, Նիկոլ Փաշինյանի թիմակիցները հիմա ունենք այն, որ Նիկոլ Փաշինյանը ընտրվել է, բայց հետընտրական որևիցե զարգացում տեղի չի ունեցել։ Ձեր գնահատմամբ ինչ չդարձավ պատճառը։ Ըստիս պատճառը այն էր, որ հասարակությունը բավականին ակնհայտ իր դիրքորոշումը հայտնեց։ Այսինքն, եթե մենք այնտեղ ունենայինք իրար ավելի մոտ թվեր 1%-ի, 2%-ի, լավ 5%-ի տարբերությամբ, հնարավոր է լիներ այդ ձեր ասած զարգացումները, այսինքն կողմերից որևէ մեկը, եթե մյուսից 2%, 3% ավել ձայն հավաքեր, մյուսը ես չեմ բացառում, որ այո, գնար փողոցային պայքարի, սրացումների եւ այլն եւ այլն։ Բայց հիմա արդյունքներ այնքան ակնհայտ են եւ այնքան ան բեկանելի են, հա, անգամ եթե հիմի գնան ՍԴ-ում որոշում կայացնեն, որ մի շարքն տեղամասերում օրինակի համար խնդրահարուցիչ ա եղա եւ այլն, ախր շատ մեծ է տարբերությունը, այդ մեծ տարբերությունը չի կարող անգամ ամենաֆանտաստիկ սցենարով որևէ փոփոխության բերի, հա։ Ստայդեմ ես կարծեմ, որ Քոչայանի բլոկում հավաքվել են, տեսել են, որ փողոցային պայքարը ստեղության անհրանեկար է, ավելի հրանեկարային է իրենց տեսանկյունից, հա, երկարաժամկետ ուրեմն պայքարը ընտրել, մտնել խորհրդարան, վերցնել մանդատները ու ամենօրյա հարվածներ հասցնել իշխանության, ինչպես իրենց բառընտրանիներ, հա, մաշացնել։ Ու այդ մաշացնելու ճանապարհը ստիս իրենք ընտրեն հենց խորհրդանում պայքարը։ Մենք ինչպես ծերդ մեր խոսակցության սկզբում նշեցինք, այս խորհրդարանը լինելու է խայթարակ ցածր որակի, խայթարակ ցածր խոսույթի խորհրդարան, որտեղ միմյանց լինելու են մեղադրանքներ, հայհոյանքներ, քաշքշոցներ, կռիվներ եւ այլն եւ այլն, բայց շատ քիչ բովանդակային խոսակցություն է լինելու, շատ քիչ բովանդակային քննարկումներ են լինելու եւ շատ քիչ ռեֆորմներ են լինելու, որից դուժելու է բնականաբար Հայաստանի Հանրապետությունը, այո։ Շնորհակալ եմ, պարոն Քոչինյան, հետաքրքիր զրույցի համար։ Հարգելի ուստադիտողներ, ես զրուցում եմ քաղաքագետ վերլուծաբան Արեգ Քոչինյանի հետ, առողջ եղեք, կհանդիպենք վաղը։